Մենք Մոսկվայից աճարան ենք, որտեղ հանդիպում ենք Կիրա Պլաստինինային, ամենահայտնի ռուս նախնձելի հարսնացուի եւ ամենահաջողակ երիտասարդ դիզայներին, ով 19 տարեկանում արդեն աշխատել է Լինտելո հանի Պերիսիլտեն հետ եւ այստեղ են բոլոր գլխավոր mass media ներկայացուցիչները L Style, Bravo AM, Lina IQ, Yes, Prestige, Fashion Blog AM, Cosmopolitan, Umorata, Elite Life, Elite Life, de իհարկե գլխավոր գիտեք ով է եւ ահա մենք ներկայացնենք, ահա դուք տեսնում եք Lindsay-ի, ով կներեք Kira-ի, ուրեմն make-up stylist-ին, artist-ին, ով նրանց հետ ճանապարհատում է, Kira-ի կողքին նստած է նրանց նրա մենեջերը, ինչպես ես հասկանում եմ, կամ դիրեկտորը, այժմ Կիրան ինտերվյու է տալիս Elite Life ամսագրին, թե L Style ամսագրին, աննան հարցազրույցն է վերցնում, մենք ավելի ուշ կմոտենանք Կիրան եւ անձամբ կիմանանք, տեսնենք ինչ է խմում Կիրան, Կիրան խմում է թեյ, կանաչ թեյ, տեսեք, երկու ամսագրերի գլխավոր խմբագրեր, քննարկում են, թե ով պետք է լինի նրանց շապիկին, ժամ 3-ին ավտոգրաֆ սեսիան է Կիրա Պլաստինինա խանութ սրահում Թումանյան փողոցում, իսկ ժամը 7-ին Կիրա Պլաստինինայի նոր հավաքածուի Աշուն Ձմեր 2036 այո, հետևեք ամոբլոգին առաջինը իմանալու համար ամենահետաքրքիրը Կիրա Պլաստինինայի մասին։ Bravo.